Արաբգիրի վարչություն հասել է մոտավորապես ժամը 10-ին, արդեն բերման ենթարկվածները սենյակներում էին, և թվով 9 հոգի էին բերման ենթարկված, որպիսի հասկանակ ինչը տեղի ունեցել, 9 հոգուց 4-ը ունեին լուրջ մարմնական վնասվածքներ, իսկ 3-ին հենց այդ մարմնական հնասվածքների փաստով տեղափոխել էին հիվանդանոց, որովհետև ակնհայտ էր, որ ունեն ջարդվածքներ, ունեն կոտրվածքներ տարբեր տեսակի և շատ լուրջ առողջական խնդիրներ կարող էին ունենալ. Այսինքն մի հոգու մոտ կոնկրետ աչքի մասում այնպիսի վնասվածքեր, որ հետագայում հնարավոր է այդ երիտասարդը լուրջ խնդիրներ ունենա առողջական, մյուսի մոտ ավելի հասակով տղամարդեր, իր մոտ հավանաբար, չգիտեմ ռենտգենի արդյունքները չեմ կարող ասել, բայց տարան հետազոտության և կասկածներ կային, որ կրծքավանդակի մասում կոտրվածքներ կան, մի երիտասարդի մոտ ծնոտի լուրջ կոտրվածքեր, և ընդհանուր, երբ այդ իրավիճակը տեսնում էի, հասկանալի էր, որ համաչափ ուժի կիրառելիությունը և ընդհանրապես բերման ենթարկելու ինստիտուտը Հայաստանում մեռել է, կարելի ասել, ոչ իրավաբանական լեզվով, եթե խոսենք, որովհետև բերման ենթարկելը դա հատուկ միջոց է, որը որ պետք է իրականացվի հստակ կանոնակարգով և որը բնականաբար չի պահպանվել ոչ 3, ոչ էլ մնացած օրերի։ Արդյունքում մոտավորապես ես մինչև գիշերը ժամը 2:30 եղել եմ Արաբգիրի վարչությունում, բոլորի հանդեպ, այդ թվում նաև շատ տարօրինակ միգուցե հնչի, բայց նաև այն քաղաքացիների հանդեպ, ովքեր տեղափոխվել էին հիվանդանոց այդպիսի ջարդվածներով, կոտրվածներով և վնասվածներով, նաև նրանց հանդեպ որոշում է կայացվել ձերբակալման վերաբերյալ։ Այսինքն մեր իրավապահ համակարգը հաշվի չի առել նաև այն հանգամանքը, որ քաղաքացիները, ովքեր տեղափոխվել են բժշկական հաստատություն հետազոտվելու և բժշկական հաստատությունում փաստվել է, արձանագրվել է, որ վնասվածներն իսկապես լուրջ են և առողջությանը վտանգ է սպառնում, նույնիսկ այդ փաստը չի կանգնացրել մեր իրավապահ մարմիններին, որպիսի կայացնեն այդպիսի որոշում, այսինքն ձերբակալման մասին որոշում կայացնեն։ Ես և իմ կոլեգաների իհարկե այդ որոշումը հիմա վիճարկում ենք դատարանում, արդյունքները հավանաբար վաղը հայտնի կլինեն, բայց այս պահի դրությամբ ունենք սա, և հետաքրքրաշարժ է այն հանգամանքը նաև, որ բերման ենթարկվածներից մեկը մոտ 60 տարեկան մի տղամարդ, այսպես մենք իրավաբաններով հետաքնիչի հետ վեճի բռնվեցինք իրավական խնդրի շուրջ, իսկ այդ տղամարդը ասում էր, մենք բոլորս պետք է համերաշխ ապրենք և պետք չի վիճել, պետք է համերաշխ լինենք։ Սա ասում էր այն մարդը, ով որ ենթադրաբար մասնակցել է անկարգությունների, վիրավորել է ինչ-որ անհասկանալի, անհայտ ոստիկանի, և այդ հիմքով այդ մարդու հանդեպ հարուցվել է քրեական գործ։ Սա իհարկե շատ զավեշտալի է, և նաև ընդհանրապես իրավապահ մարմինների վերաբերմունքը ուզում եմ նշել շատ տարատեսակի, այսինքն կան ծառայողներ, ովքեր որ հասկանում են այս պայքարի իմաստը, հասկանում են նաև փաստաբանի առաքելությունը և փաստաբանի աշխատանքի իմաստը տվյալ վարույթում, բայց կան նաև, որ փաստաբանի նույնականացնում են այն անձանց հետ, ովքեր բերման են ենթարկվել, այն քաղաքական պրոցեսների հետ, որոնք տեղի են ունենում, որը որ իհարկե խիստ մտահոգիչ է և չպետք է իրականում տեղի ունենա։ Ընդհանուր այս վիճակն է, այսինքն Արաբգիրում 3 ունեցել ենք փաստացի 9 հոգի ձերբակալված անձ, և հետագա արդեն ընթացքը հավանաբար մոտակա օրերիս արդեն պարզ կլինի այս գործի, բոլորը զանգվածային անկարգություններին մասնակցելու հիմքով և ոմն ոստիկանի կամ ոստիկանների վիրավորանք հասցնելու հիմքով, ընդհանուր իրավիճակը սա է։